Որևէ մեկը վեճ զոհավ, վեճ կորուստավ, վեճ վիրավորավ թող չուսաբրե։ Պատերազմն հայտարավ, պատերազմը ստմնականը։ Այսօր վաղ առավոտից Արցախի Հանրապետությունը ենթարկվել է ադրբեջանական զինված ուժերի ագրեսիա։ Մարիս միջև Արաքս բոլոր ուղություններով հարձակվել ներքո օրաց հարյուրավոր տանկերով, բայց տասնյակ եթե ոչ միջև 100-ի հասող տեխնիկա արդեն այս երկրորդ ընթացքում փորձրալ է համարի առաջ խաղացում ունի մի քանի դիտ ստեղ երեկալալի դիտքերը բոլորը փորձառուի հասկանում է դիրքերոնը դիրքտալի ինչա Նորություն չի, համտավան ընկան յորոն կնա, բայց վերջումը վեր յորոնիկ էլ խալան չէ։ Դատի դողներ այս պային, մենք մարդունի ու մենք այստեղ կիչ առջ հետակոցություն տեղի ունեցավ, մենք մի կերպ կարողացանք տապալվել գիրը։ Այստեղ տեսնում եք, որ մեկ եմ այլ այրվում, բավական խարում է։ Արդուր հետ արի իրավորում է այստեղ ստացի Արավքար, բիրավոր, եկ եք ստեղ, ավտոցը ստեղ, եկ եք եկմ եք, բողկալի։ Թուրք, ադրբեջանա, ահաբեկչական ուժերը պատերազմ են մղում Արցախի և Հայության դեմ։
Արցախի բանակի եւ քաղաքացիական բնակության վրա այս ընթացքում թափվել են հազարավոր արկեր, հրթիռներ, բաց թողնվել հազարավոր անօթաչու թռչող սարքեր։ Ջան, կապավ! Կապավ, կապավ! Տո! Կապելա, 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 ընդա, ընդա! Որը է Սիցիլիա։ Է Սիցիլիա։ Ջան, դի ջան։ Սենյա, նկարի։ Նկարում եմ։ Սենյա։ Արևն արդեն մոտեցել է մայրամուտին, դաշտում անմեղ լռություն էր տիրում, ու միայն վերքերը վիրավոր հողի հուշում էին, որտեղ պատերազմ է գնում խրամատի մեջ մի պատանի զինվոր, կարոտով նամակ էր գրում, նա հիշում է տունը հայրենի, զվարած հայոց լեռներում, մի լացի Մայրի, սպասիր ինձ, և ես կգամ, ես քեզ շատ եմ սիրում, կարոտել եմ իմ Մայրի, ես հիշում եմ խոսքերը քո, սիրել հողը մեր հայրենի։ Զեն հայոց զինվոր, որ պաշտպանես հայրենիք,
որ միշտ հպարտ լինեն մայրեր, որ միշտ լինի խաղաղ երկին, որ միշտ հպարտ լինեն մայրեր, որ միշտ լինի խաղաղ երկին.